Եկամուտների հաշվառման և գանձման վարչությանը վարչական շրջանների ղեկավարներին սկողական 254, կատարել գույքագրում և ներկայացնել առաջարկություն քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող այգիների, պուրակների և այլ տարածքների վարձավճարների չափը բարձրացնելու վերաբերյալ։ Պարոն քաղաքապետ, նշված հսկողականի շրջանակում վարչության կողմից իրականացվել են գույքագրման աշխատանքներ, մասնավորապես բազայից հանվել է 4136 գույքի վերաբերյալ տվյալներ, որոնք համարվում են վարձակալության պայմաններ հասարակական նշանակության տարածքների հիման վրա կնքված։ Նշված պայմաններից վերանայվել են 1003-ը, որը կազմում է ընդհանուր 25%-ը։ Նշեմ նաև, որ 4136 պայմաններից 864-ը համարվում են ժամկետի մեջ, որից վերանայվել է 321-ը, իսկ ժամկետից դուրս է 3119 պայմանագիր, որից վերանայվել է 679 պայմանագիր։ Նշված վերանայումների արդյունքում հավելյալ վարձավճարի գումար է հաշվարկվել 1,246,000,000 դրամ։ Միաժամանակ հայտնեմ, որ վարչական շրջանների կողմից ներկայացված տվյալների ամփոփման արդյունքում արձանագրվել է 948 գույքի մասով անհամապատասխանություն, որի մասով խնդրել ենք ներկայացնել լրացուցիչ պարզաբանում նշված գույքերի կարգավիճակի հետ կապված։ Նշված հսկողական շրջանակում կխնդրեի ևս 3 շաբաթ ժամկետի երկարաձգում ամբողջական ամփոփման և պարբերական ձեզ զեկուցելու նպատակով։ Բայց մենք վստահ ենք, պարոն Ջահանգիրյան, որ 3 շաբաթում մնացյալ 75%-ը հասցնելու ենք գնահատել, պայմանագրերը վերանայել, վարչական շրջանները պետք է ավելի շուտ ասեն դա։ Ենք իրատեսական տեսում են, որ բոլոր պայմանագրերը կհասցնենք մենք վերանայել։ Պարոն քաղաքապետ, վերանայման մասով չէ, ավելի շատ ամփոփման մասով, որտեղ մենք ունենք նաև իրավական դաշտում խնդիրներ, պայմանագրերի մի մասը դրույթների բացակայության պատճառով հնարավոր չէ վերանայել, այսինքն մենք ունենք դրույթ, որ տվյալ պայմանագիրը չեն կարող վերանայել։ Ունենք դեպքեր, որ ծանցում ուղղակի չեն ստանում, դա դիտավորյալ և որոշակի պատճառներից ելնելով։ Ունենք խնդիր նաև մեր բազաների հետ կապված, մեր գործող բազան օֆլայն է և մենք ունենք խնդիր նաև այդ բազան ուղացնելու հետ կապված։ Եվ այն թվերը, որ ես ձեզ եմ ասում, օրինակ վերանայման արդյունքում հավելյալ գումարի մուտքը, որ մենք նախատեսում ենք, դա նաև փոփոխման ենթակա է, որտեղ մենք այս պահին օրինակ 10%-ի չափով ենք վարձավճարի գումարը սահմանում, բայց համաձայնության դեպքում այդ գումարը կարող է իջնել 2-3%-ի չափով տվյալ գույքի կադաստրային արժեքի։ Իսկ վարչական շրջանի հետ կապված մենք արդեն իսկ խոսացել ենք նշված հսկողական շրջանակում և 3 շաբաթը վարչական շրջանի եկամուտների բաժինների և քաղաքաշինության բաժինների կողմից համարվել է իրատեսական, որ գոնե մեծ տվյալներ կներկայացնեն, մենք կկարողանանք ամփոփել և ձեզ ներկայացնել։ Շատ լավ, 3 շաբաթում ամփոփենք, որպեսզի հասկանանք հետագայում ինչա պետք անել, որպեսզի ձեր մատնանշած խնդիրներից խուսափենք և այսպես ասած արդարացված վարձավճարներ դնենք ամեն մի 60 հոդվացի այգու կամ մեկ այլ հատվացի վարձակալության համար։ Շնորհակալ եմ հաջորդ։